Գիտեք, Աստվածաշունչը մեզ սովորացնում է. Շատ կհանդիպենք տարբեր խոսքերի, տարբեր խարոզների, տարբեր մեկնությունների Աստծո խոսքի շուրջ, տարբեր բացատրությունների, բայց Աստվածաշունչը ասում է ճշմարտությունը, և մենք պիտի հասկանանք այնպես, ինչպես որ ասում Աստվածաշունչը. Գիտեք, մենք ոչ մի դժվարության գերիչ ենք. Մենք ոչ մի պրոբլեմի գերիչ ենք, բայց Տեր Հիսուսը երբեք չի ասել, որ դուք դժվարություն չեք ունենալու. Գիտեք, ես խեմ անընդհատ շոշափում ես թեման, որովհետև լսում եմ, տենում եմ, ոնց են մարդիկ ասում, քարոզում ուղղակի, որ քո կյանքը պիտի ամբողջությամբ լինի հալած յուղի նման. Քեզ ոչինչ չի լինելու, ոչինչ չի պատահի քեզ. Ես ձեզ ասում եմ, անգամ երբ որ Տեր Հիսուսը փորձում էր Արապատում, Սատանան Աստծո խոսքը մեջբերում արեց, ու ասեց, գրված է, որ քեզ իրա թևերի վրա կվերցնի, որպեսզի քո ոտքը քարի չկպցնես. Բայց չի ասում, որ քար չի լինելու. Քարը կա, պրոբլեմը կա, դժվարությունը կա. Բայց դու կարող ես իրան շրջանցել, բայց դու կարող ես իրան կոխրջել ու անցնել, Տեր Հիսուսն ասեց, նայք շարադրվածքին, Սատանան ասեց, եթե Աստծո որդին ես, այս քարերին ասա թող հաց լինեն, Սատանան դա Տեր Հիսուսին ասեց այն ժամանակ, երբ որ Տեր Հիսուսը սովը զգաց, այդպես է գրած Աստվածաշնչում, ասպա երբ 40 օր ծոմ պահելուց հետո սովեց, հենց որ կարիք առաջացավ, կարծես թե տակարություն ճակերտավոր, Սատանան մոտեցավ, և խոսաց, և իմացավ կարիքը որնը, տեսավ որնը կարիքը, մոտեցավ ասեց, եթե Աստծո որդին ես, այս քարերին ասա թողած լինե, Սատանան շեշտում էր Հիսուսի Աստծո որդի լինելը. Բայց նայք Հիսուսի պատասխանին, նա ասեց ոչ միայն հացով կապնի մարդ. Սատանան նրան ասվեր, դու իհարկ, նա ուզում ասի, դու իհարկ է ինձ կարող ես հաղթել, դու ամենակարողն ես, Աստծո որդին ես, նա իրա պարտությունը մարդուց չեր ուզում ընդունել, նա ուզում էր իրա պարտությունը ընդունել Աստծո որդուց, որ այսի հասկանում ենք իրար, որ դե իհարկ է դու ինձ կարող ես հաղթել, որտեղ դու Աստված ես, Աստծո որդին ես, դու կարաս ասես, այս քարերը հաց լինեն, բայց նա ասեց ոչ միայն հացով կապնի մարդ, ոչ մի ակնարկ Աստծո որդի լինելու վերաբերյալ. Ես ու դու որպես մարդ կարող ենք կոխրջել ջարդել իրա գլուխը, ես ու դու որպես մարդ, որ հասկանում ենք իրա, մարդ ուղղակի Հիսուսն ասում էր, որ ես քեզ որպես Աստված չեմ հաղթում, ես քեզ հաղթում եմ որպես սովորական մարդ, որ դու չասես անարդար է, բա դու Աստված է, իհարկե կարող ես ինձ հաղթել, նա ասեց ես որպես մարդ եմ քեզ հաղթում, նա շեշտում էր Աստծո որդի լինելը, նա Հիսուսը շեշտում էր իրա մարդ լինելը, որիքը այդ պայի ուղղակի սովորական մարդ էր, որը կարող էր չկատարել Սատանայի կամքը, մի հատ ձեռքը բարձրացրու ասա, ես կարող եմ չկատարել Սատանայի կամքը, ես իշխանություն ունեմ, զորություն ունեմ Սատանայի կամքը չկատարելու, հնարավոր է, այո, որ ես Սատանայի կամքը չկատարեմ, ինչ էլ ուզում ալինի, ինչ էլ ուզում ասի, Տեր Հիսուսն ասեց, ես ձեզ իշխանություն եմ տալիս օձերի և կարիճիների վրա, հիշում եք խոսքը, ես ձեզ իշխանություն եմ տալիս օձերի վրա և կարիճների վրա, այսինքն Տեր Հիսուսն ասում էր, որ ձեր կյանքում լինելու են, դուք հանդիպելու եք օձերի և կարիճների, դուք հանդիպելու եք ձեր ճանապարհի լինելու են օձեր ու կարիճներ, բայց դուք ձեր ունեցածով կարող եք իրանց կոխրջել և անցնել, ամեն, համաձայնես իմեր, գիտեք, օձը մեղքն է այդ տեքստի մեջ, Սատանան մեղքը և կարիճը նրա, օձը Սատանան է և կարիճը նրա խայթոցը,
Սատանա որ մեղքով խայթում է մարդկանց, դա այդ ասում է, նա հանդիպելու է քեզ, նա ուզելու է քեզ խայթի, պրոբլեմները, դժվարությունները գալու են, որ դու տեսնելու ես քո դժվարությունը, պրոբլեմը եւ այդ ժամանակ փորձելու ես ձեռքդ մեկնել օտար բանի, որպեսի հարցը լուծես, բայց ձեռքդ մի մեկնիր օտար բանի, մի կանգնիր շվարի մնա, դու կարող ես նրան փոխել ու անցնել։ Գիտեք շատ ժամանակ ինչի է մեր պրոբլեմները երկարում երկար մնում մեր ճանկերի մեջ ու չի անցնում։ Նայք ինձ, քայլելով գալիս ենք, հասնում ենք դժվարությունների, տեսնում ենք մեր դեմը պրոբլեմներ, դժվարություններ, հիվանդություն, մեղքեր, չքավորություն, չկալ, ես չկա, այն չկա, այս ինչ-որ վատ բաների, դժվարությունների հանդիպում ենք, հիվանդությունների ու սենց մնում ենք, տարիներ շարունակ, Աստվածաշունչ ասում է, նա չի գնա, մինչև դու քայլես։ Մենք սպասում ենք, որ նա գնա, նոր մենք քայլանանք։ Բայց Աստվածաշունչն ասում է, քայլ արա, կոխրճի իրան ու անցի, մի կանգնի։ Գիտեք ինքը վախենում է, ինքը քեզ հանդիպել է, բայց գիտես ինչ կարա վախենում քեզանից։ Ինքը անդադար սենց վախով ասում է, Սատանան անկեղծ եմ ասում։ Պրոբլեմը, դժվարությունը, մեղքը, Սատանան, դիվային աշխարհը, անդադար ասում է, վայ հեսա ոտը դնելու է, գլխիս կոխրճի անցնի, ինքը սենց վախով սպասում է, դե դու եպես ոտքը դնելու իրա գլխին ու անցնես իրա վրայով։ Բայց մենք էլ վախենում ենք մեր ոտքը դնելու, ասում ենք Տեր Հիսուս իրան հեռացրա, Տեր Հիսուս իրան հեռացրա, նա ասում է, ես քեզ իշխանություն եմ տվել։ Գիտեք, սենց մի բան կա, չէ՞, ասում է, որ սենց խոսք կա ուղղակի աշխարհի մեջ, որ ասում է, շունը մարդուց է վախենում, մարդն էլ շնից, չէ՞, մարդը հանդիպում է շանը, շունը մարդուց է վախենում փախնում, մարդը շնից է վախենում փախնում, նույն բանն է, ժողովուրդ, մենք հանդիպում ենք պրոբլեմի, Աստված ասում է, ոտքը դիր վրայով անցի, նա վախենում է, նա գետնա, գիտեք, Աստվածաշունչը շատ հստակ ասում է, թե որտեղ է Սատանան այդ տեղը։ Պողոս առաքյալ հռոմեացիների մեջ 16 գլխում ասում է, եւ Աստված խորտակի Սատանային ձեր ոտքերի տակ։ Ամեն։ Ամեն։ Նրա տեղը մեր ոտքերի տակ է։ Մենք ենք նրան բարձր տենում, մենք ենք նրան մեծ տենում, դրա համար էլ վախենում ենք, նա չի հեռանում։ Ես քեզ ասում եմ, ինչ ունես քո կյանքի մեջ հանդիպած, որ այսօր քեզ նեղացնում է, որ այսօր քեզ տանջում է, որ տարիներով ինքը քո հետ է, դու ուզում ես իրանից պրծնես, բայց չես կարող պրծնես, ես քեզ ասում եմ, ուղղակի այսօր քայլ արա իրա վրա։ Ու ես քեզ մարգարեական ակտի կոչ եմ անում հիմա, կանգնի ոտքի։ Կանգնեցի։ Մի հատ պատկերացրա այն բաները, որոնք քեզ տարիներով տանջում են։ Մի հատ քո մտքի վեր այն բաները, որ տարիներով ուզում ես քո կյանքում դրանք փոխվի, անցնի, բայց չի փոխվում։ Պատկերացրիր։ Հիմա գլուխդ սենց խախի գետին, գետին ուտես ու պատկերացա, որ նրանք հիմա քո ոտքերի մոտ են։ Դու հասել ես իրանց, կանգնել ես 3 տարի առաջ, 5 տարի առաջ, 10 տարի առաջ, մի ամիս առաջ, ամեն մեկս ինչ որ ժամանակահատվածում հանդիպել ենք մի հատ պրոբլեմի եւ նա մնացել է մեր կյանքի մեջ տարիներ շարունակ ու չի գնում։ Տեսա՞ր մտապատկերի մեջ մերեցիր այդ բաները, այո, ես էլ մերեցի։ Դե հիմա միասին մարգարեական ակտ եք անում, մի հատ քայլ եք անում, ուղղակի քայլը դիր։ Դրա վրա անցիր, ասա ես այսօր անցնում եմ տարիների պրոբլեմի վրա, որտեղ Տեր Հիսուսն ասել է, նրանք հանդիպել են, բայց դու կկոխրճես ու կանցնես, նրանք գալու են, բայց դու քայլ ես անելու, դու ջախջախելու ես իրա գլուխը, դու անցնելու ես այդպես, գիտեք Աստվածաշունչն ասում է, նա քո գարշապարը խայթի, դու նրա գլուխը ջախջախես, նա քո գարշապարը խայթի, գարշապարը ես կրունգնա, կրունգից վերև, այս ճանի եւ կրունգի միջև այս հատվածն է, նրա տեղը հստակ նշված Աստվածաշնչում, նա շատ շատ կարենա քո կրունգը գցի, նրա ամբողջ ուժը, գլուխը, զորությունը, բոյը, կարողությունը, հասակը, հերիքումը Աստծո ժողովրդի հարսի այս կրունգը, հասկանում եք իրա, նա այդտեղ է ժողովուրդ իրան փոքր տես, դու եւ ես նրան մեծ ենք տենում, դրա համար նա մեծանում է, նստիր, հավատքով արեցի դա, ես ու դու իրան մեծ ենք տենում, նրա համար, դրա համար նա մեծանում է, ես ու դու իրան մեծ ենք պատկերացնում, դրա համար, գիտեք մարդը երբ քայլի անում, երբ որ վախենում է, գիտեք երբ է վախենում, երբ որ չի հավատում, որ ինքը կարա անցնի, պատկերացեք ասել եք մի հատ մեծ արվի, դու պետք է թռնեք,
Ատերից վախենում եք ընկնեք ջուրը, արուն չխարենակ թռնեք, Աստված ասում է դու կարող ես։ Այն ինչ որ քեզ հանդիպել է, քո կարողության շրջանակում է։ Դու կարող ես իրան շրջանցել, դու կարող ես իրան ջարդել, դու կարող ես իրա վրայից թռնել, թռիր իրա վրայից։ Ես ասում եմ, չէ, բա որ չկարողանամ եւ ընկնեմ արմի մեջ, եւ ցենց տարիներ շարունակ մնում եմ այդ արմի բերանի կայնած, օգնություն կանչելով, օգնություն սպասելով։ Եկեք աղոթեք, միացտիս թռնեմ, 10 տարի աղոթում եմ, բայց դու երբեք չես թռնում այդտեղից, որտեղ դու հրաշք ես ուզում, որ ինչ որ մեկը մի հատ քնոտ կես սխմի, դու այդ արմի ես կողմից հայտնվես այն կողմում։ Այդպես չի լինում, Աստված բանաձևը տվել է, Աստված ֆորմուլան տվել է, բանաձևը ասել է, քեզ կհանդիպեն եւ դու կարաս քայլանես ու անցնես այն կողմ առանց որևէ մեկի միջամտության, առանց որևէ մեկից օգնություն կանչելու։ Ուղղակի քայլ արա եւ անցիր նրա տեղը քո ոտքերի տակ։ Մենք շատ ժամանակ իրան մեզանից բարձր ենք պատկերացնում, մեզ հանդիպած դժվարությանը։ Մենք շատ ժամանակ իրան մեր մտքից բարձր ենք պատկերացնում, մեզ հանդիպած խնդրի։ Դրա համար ինքն էլ այդպես մեծ մնա, ժողովուրդ ինքը մեծ չի, մենք ենք մեծ։ Այո։ Ինքը փոքր է, իրան փոքր տես եւ ամեն անգամ ավելի փոքր տես իրան, որ դու կարող ես իրա վրայով անցնել, որ դու կարող ես իրան փոխել։ Վախը տեղ չունի հավատքի կյանքի մեջ, վախը տեղ չունի քրիստոնեական կյանքի մեջ, վախը տեղ չունի։ Ուղղակի քայլ արա եւ անցիր այդ արմատի վրայից, քայլ արա, թռիր, անցիր, դու կտենաս, որ նա յետևում է մնացել, քեզ ոչինչ չի կարողանալ, բայց քեզ հանդիպածն էլ քեզ ոչինչ չի կարողանալ։ Ուղղակի ես ու դու եք իրան տենում մեծ եւ վախենում եք մեր քայլը անենք իրա վրայից անցնելու։ Ամեն, համաձայնեցի մեր։ Մի հատ ասա ամեն, մի հատ ծափ բարի ասա։ Որը քեզ իրան մարզականքի ոսա։ Ես անցել եմ, ես անցնելի եմ, ես դուրս եմ գալու։ Ես այսօր հասկացա, որ ինչ որ ինձ հանդիպել է մեծ չի, նայս չի կարող պահել։ Ես իրա վրայով անցամ ու ինչ էլ ինձ հանդիպի, ես իրա վրայով անցնել եմ։ Դավիթը Սաղմոսի մեջ ասում է, թե վրաս մի հատ մեծ զորքի բանակ էլ հելնի, ասում է, Աստծով ես իրա վրայով անցնել եմ։ Ինչ էլ պատահի, ասում է, ես իրա վրայով անցնելու եմ, հանդիպել ես մեծ խնդրի, դա աշխարհի վերջը չի։ Գիտես, քեզ մի բան ասեմ, ինչքան մեծ խնդրի ես հանդիպում, իմացիր այդքան մեծ ես։ Ամեն, ամեն։ Ինչքան մեծ է ըստ քեզ քո դժվարությունը, դու այդքան մեծ ես։ Ամեն, ամեն։ Ինչքան մեծ է քո խնդրը, դու այդքան ուժեղ ես եւ դու կարող ես, եւ իմացիր, քեզ հանդիպած խնդրը ոչ մի բան քո դեմ չի քո համար։ Ամեն, ամեն։ Դա քո համար է։ Այո։ Դա կարող է քեզ ավելի լավը դարձնել։ Դա եկել է, որպեսզի դու ավելի սուրբ լինես։ Դա եկել է, որպեսզի դու ավելի առաջ գնաս։ Մարդիկ հանդիպել, գիտեք, աճը ինչ է։ Հանդիպում հասել ենք միտեղ, կանգնել ենք ժողովուրդ։ Դրա համար նայում ես կյանքի, ասում ես, Տեր Աստված, ես չեմ աճում։ Ես հոգեորապես չեմ աճում, ինչա տեղնում։ Հասել ենք մի հատ տեղ, կանգնել ենք, մնացել ենք, գիտես, ինչ խոսք եկավ ինձ երկրպագության ժամանակ, որ ես ստեղից ասեմ, եւ ինձ, եւ բոլորիս, եւ նրանց, ովքեր որ մեզ լսում են հիմա, եւ նրանք, ովքեր որ կլսեն հետո, թե YouTube-ում, թե Facebook-ում, չգիտեմ, մի ցանկացեք ապագայում, ցանկացեք հիմա։ Ամեն, ամեն, ամեն։ Հասկացա՞ր ինչ ասում։ Այո, այո։ Ստեղ որ բոլորին հարցնես, բոլորն են ինչ որ լավ բան իրաց համար, եկեղեցու համար, եւ ընդհանրապես լավ բան ցանկանում են, որ լինի հայց ապագայում։ Շատ քչերն են, որ որ ցանկանում են հիմա։ Հասկացա՞ր ինչ եմ ասում։ Սա սուրբ հոգին ասեց։ Մի ցանկացեք ապագայում, ցանկացեք հիմա։ Ամեն։ Ինչքան ցանկանում եք ապագայում, ինքը այդքան մնում է ապագա։ Բայց եթե մենք ցանկանանք հիմա ներկայում, մենք էլի կունենանք։ Ամեն։ Մի ասա, դե մի օր կլինի, դու թողնում ես ապագայի հույսին։ Մի ասա, դե մի օր էսի սենց կլինի, ոչ, հենց հիմա դա կլինի։ Ամեն։
Հենց հիմա ես կարող եմ ազատագրվել։ Հենց հիմա ես կարող եմ զորությամբ լցվել։ Հենց հիմա ես կարող եմ օծվել կրկնակի։ Հենց հիմա ես կարող եմ դուրս գալ ամեն իրավիճակից, որ տարիներով ինձ պահել է։ Հիմա է այդ օրը։ Հիմա է այդ ժամանակը։ Հենց հիմա օծերի կարիճների կոխրջելով անցից։ Այո։ Ամեն։ Ամեն։ Գիտեք կոխրջելը ինչա նշանակում։ Աստվածաշունչ ասում է կոխրջել, լավ, մենք գյուղացիք ասում ենք կոխրջել, ոչինչ։ Որ կոխրջես անցնես, նա միայն չի, որ դու իր վրա այս թռարիքը մնաս նորից սաղ։ Կոխրջել է նա, որ դու իր ճախճախում ես, եւ նա այլևս քո ճանապարհին չի հանդիպում։ Այո։ Այլևս չի հանդիպելու։ Ամեն։ Այն դժվարությունը, որին դու կոխրջելով ես անցել, նա այլևս քո ճանապարհին չի հանդիպելու։ Այն խնդրին, այն հիվանդությունը, որի գլուխը դու ճախճախելով ես հաղթել ու անցել, ոչ թե ասես, այսպես ծուրումուր ճանապարհներով իրան ավիես ես արել։ Ինքը սաղը մնացել։ Հասկանում ես ինձ։ Այո։ Դու իր եթե իր գլուխը ճախճախելով ես անցել, իմացի, նա իրավս քեզ չի հանդիպելու, սա է ազատագրությունը։ Ամեն։ Ազատագրությունն էնա, որ դա այլևս քեզ չի պատահում։ Ապաշխարությունը էնա, որ դու այլևս այդ մեղքը չես գործում։ Ազատությունն էնա, որ դու այլևս ապրում ես ազատ։ Կապանքից դուր, սա է Աստծո բերած ազատագրությունը։ Ասում են, Աստծո բժշկությունը հավիտենական է։ Ամեն։ Աստծո ազատագրությունը հավիտենական է։ Չկա այստեղ մարդիկ, ովքեր ազատագրվել են տարիներ առաջ եւ դա այլևս իրանց հյուրեր չի եկել։ Հերրից էլ հյուր չի եկել, որտեղ նրանք ճախճախելով, օծի գլուխը կոխրջելով, քարիչներին տրակցնելով, տրորելով անցել են։ Եվ այդ նույն բանը այլևս իրանց կյանքի մեջ էլ չի գալու։ Շնորհակալ ենք Հիսուսին, շնորհակալ ենք նրա ամեն բանի համար, որ մեր կյանքում անում է։ Հովհանես Ավետարանի մեջ մի հատ խոսք կա 4:52-ը։ Մի հատ մարդ դիմել էր Տեր Հիսուսին։ Բժշկության համար իր երեխու, երբ որ եկավ տուն, ծառաները հելան դիմավորեցին իրան, այս մարդն ու այս մարդը բանը, ծառաներն ասին քո որդին բժշկված է։ Ինքը ասեց՝ դա երբ եղավ։ Որտեղ ինքը գիտեր Տեր Հիսուսը երբ էր ասել գնա քո որդին բժշկված է։ Ծառաներն ասին 3:07-ին։ Չէ՞ ճիշտ եմ կարդում։ Մի լոկ։ Այո։ 3:07-ին տենդը թողեց նա։ Տենդը դա ջերմության, տաքության փիս տեսակն է, որ մարդը արդեն տաքությունից բանից ցնցումների մեջ է արդեն։ Գիտակցություն չկա, զառանցումա, չգիտեմ ինչ է հետը կատարվում։ Տենդն է դիա։ Ասում է 3:07-ին տենդը նրան թողեց։ Եվ ասում է այդ մարդը իմացա, որ այդ նույն ժամն է, երբ որ Տեր Հիսուս իրան ասաց գնա քո որդին բժշկված է։ 3:07-ին։ Ես քեզ ասում եմ, եթե հավատում ես, ես հավատում եմ։ Ամեն։ Եթե հավատում ես, կարաս հենց հիմա ասես կամ գնաս տուն ասես, ոնց հարմարակ ես։ Ասես, այսօր ժամը 1:05 ին հիվանդությունը թողեցից։ Այսօր ժամը 1:05-ին խնդրը, իմ դժվարությունը ինձ թողեց, հասկանում եք իրար։ Հա, թողեց ինձ, ես ազատագրվեցի, հավատա, նա գնաց, ասմա թողեց նրա, թողել բառը հայերենում նշանակում է, որ դրանից առաջ ինքը բռնած էր։ Գիտեք, եթե մեկն է քեզի բռնե, դա իր ուժն է ցույց տալիս քո վրա։ Եթե մեկն է քեզի բռնե, դա իր իշխանությունն է ցույց տալի քո վրա։ Եթե տենդը այս մարդուն բռնել էր ու չէր թողում, բայց երբ որ ավելի բարձ էր իշխանությունը եկավ, տենդը թողեց նրա։ Ամեն։ Ամեն։ Տենդը նրան թողեց ու այդ բարձր իշխանությունը։ Սուրբ է, մենք ստեղ նստած բոլորս ունենք։
Ամեն։ Տեր Հիսուսով ինքը տվել է։ Դու կարող ես ասել, որ թող ինձ, ինչն է քեզ բռնել, համարցակ ասա, թող ինձ, բաներ կա, ճողով որ տեսում եք։ Այո։ Բաներ կա, որ մենք ենք բռնել։ Այո։ Գիտեք, սա անձեռոցի կա իմ ձեռքի մեջ։ Եվ ես բռնել եմ իրա, նա ինձ ոչինչ չի կարողանալ։ Աստված ասում է, սա վատ բան է, օրինակի համար եմ ասում։ Աստված սա վատ բան է, ասեմ, թող իրա։ Ես ասում եմ հատել, գիտեմ, որ վատ բան է, բայց դեռ թող նա էլի, մանը փոնա չի կանգնում։ Հիմա վատը պետք է այսինքն ելը, հələ մեկը պետք է իրան միշտ պետք է խաթար փորձնա, մի քիչ ուրիշ ձևի խոսակցություն կա, մի քիչ էսենս բացորում ու բաներ հələ պետք է խոդի տամ արցելս լուծեմ նոր։ Աստված ասում է, չէ, թող էդի։ Ես ասում եմ, չէ, թող մնա։ Գիտեք, ազատագրության համար ընդամենը սա է պետք։ Ամեն։ Թողնում ես։ Եվ նա այլևս քո չի։ Ամեն։ Ձերքը բարձր։ Մարգարեական ակտար հիմա։ Հիմա մտքիդ մեջ բերեմ բաները, որոնք դու պահել, որոնք դու գիտեք ինչերի հետ է, որոնք դու կարաս չանես, բայց անես։ Այս սխալ բաները, որոնք դու կարաս չանես, բայց անում ես, հավեսի համար, կամ պետքա քեզի, կամ չգիտեմ, դիմացինի ճաշակը բավարարելու համար, իրան նման լինելու համար, որ ինքը վատ չզգա, իրան չներանա, որ դու չտարբերվես։ Հասկացա՞ր ինչ եմ ասում։ Պարզապես ասա, մտքիդ մեջ հենց հիմա բեր իրանց ու ձեռքդ բացի դու ասա, ես թողում եմ։ ձեռքդ բացի դու թող։ Գիտես, դրանք այլևս քոնը չէ։ Ամեն։ Նա այս անձեռոցիկը, որ ստեղ ընկավ, ինքը կյանքում չի կարա բարձանա նորից իմ ձեռքի մեջ։ Միայն մի դեպքում ինքը կարա հայտնվի իմ ձեռքի մեջ, եթե ես կռանամ իրա վերսնամ։ Մենք շատ ժամանակ բաներ ենք թողում, ուրախանում ենք, վկայում ենք, ապրում ենք որոշ ժամանակ, հետո նորից տեսնում ենք, որ իբր մենք իրա կարիքն ունենք, նորից կռանում ենք ու մենք վերցնում ենք իրան, բայց Աստված ասում է, չվերցնես։ Չէ՞, վերցնես։ Իրա տեղը գետինն է, իրա տեղը քո ոտքի տակ է։ Ամեն։ Չվերցնես իրան։ Ամեն։ Թողեցիր ու վերջ, ամեն։ Ամեն։ Երեք ժամը 7-ին տենդը թողեց նրան։ Եվ այս մարդը իմացավ, որ դա Տեր Հիսուսի ասած ժամն է, ճիշտ ժամը, որ ինքը Հիսուսին դիմեց, Հիսուսն ասաց գնա, քո որդին առողջացավ։ Աստվածաշունչը նաև վերևի խոսքը գրում է, ասում է, նա սկսեց ավելի լավին դառնալ։ Այսինքն, գիտեք դա ինչ է նշանակում։ Եթե ես ու դու ունենք պրոբլեմներ, ունեինք դժվարություններ, հիվանդություն, չգիտեմ ինչ, կամ վատ բնավորություն, կամ վատ ներս, չար բաներ, մեղքեր, որ պետք է թողնեինք, ազատագրվեինք, գիտեք դա այստեղ ինչ է նշանակում, որ ծառաները տեսան այս մարդու դեպի լավը դառնալը։ Եթե քո կյանքը փոխվում է, քո կողքի նստողը պիտի տենա, որ քո կյանքը փոխվում է։ Եթե քո կյանքը փոխվում է, քո այդ շփվողը պիտի տենա, որ քո կյանքը փոխվում է։ Նա պիտի վկայ ասի, «Էրեք, այդ ի՞նչ պաշտամունք է ելել ձեր մոտ, էրեք վանից այս Արսենը մի տեսակ ավելի լավն է դառել, այդ ի՞նչ է կատարվում, ոնց որ իր հետ ինչ-որ բան է փոխվել, ոնց որ ապաշխարել է, հասկանում ես ինձ»։ Եթե քո այդ շփվողները, քո կողքի նստողները տարիներով չեն վկայում քո դեպի լավը դառնալու մասին, քեզ վստահ ասում եմ, դու ոչինչ չես թողել։ Դու ամեն ինչ էլ պահել ես քո համար, վատ բաները, դու չես ազատագրվել, դու չես բժշկվել, դու չես փոխվում դեպի լավը, դու չես աճում, հնարավոր չի, դու աճես ու փոխվես, քո կողքի նստողը, քո հետ ապրողը, քո հետ շփվողը չտենա, որ քո կյանքը փոխվել է, դա բացառված բան է։ Եթե մարդիկ չեն վկայում այս աստվածաշնչի պես, որ իրանք ասեցին, այո, ես բացատրած եմ ասում, այո, Տեր, փոքրատառով այդ մարդուն, մենք վկայում ենք, մենք ներկայ էինք, մենք միջև իրա ազատվելը գիտեինք, տենդը ինչ ձևի է իրան բռնեինք, ինչքան վատ վիճակում էր, հասկանում ես ինձ։ Բայց երբ որ տենդը սկսեց իրան թողել, մենք տեսանք ինքը ոնց է լավանում։ Հիմա սա է այսի նշանակում, որ Արսենը ին վրա եմ ասում, Արսենը վատ բնավորություններ ունի, վատ բաներ անում, մեղքեր ունի, չար բաներ ունի, բայց մենք տեսել ենք, որ ինչ որ մի բան կատարվավ երեք ժամը 1:05 եկեղեցու մեջ, եւ Արսենը սկսեց փոխվել, իր լավը դառնալ, այդ ինչա, էլ է, այդ ինչ
ծառայություն այլ է ձեր մոտ կիրակյորը, որ ես արսեն եկել այս մի շաբաթ ինքը ոնց որ փոխված է լի, ավելի լավ է։ Հասկանում եք ինչ եմ ասում, վկայություն պետք է լինի քո հետ ապրողից, վկայություն պետք է լինի քո կողքի նստողից, վկայություն պետք է լինի քո շրջապատից, որ քո կյանքը փոխվի։ Իրանք ասեն, իրոք մի բան կար, բռնած Արսենի մոտ մի հատ վատ բնավորություն կար, Արսեն իրոք փոխվել է։ Երեք ժամը մեկ անցինք տենը թողեց իրան, երեք մեկ անցինք Արսենի նախած բնավորությունը իրան թողեց, երեք ժամը մեկ անցինք Արսենի չար բնավորությունը, հասկանում ես այդ, Արսենի չար բնավորությունը իրան թողեց, երեք ժամը մեկ անցինք Արսենը իր կերծավոր բնավորությունը թողեց, հիմա ինքը ուրիշ ձևի է, էլ չի կրվում, էլ չի ջղայնանում, չի անիծում, չի այոյում, վատ բաներ չի անում, ինչ որ մի բան էր եղել երեք, եւ Արսենին թողեց էդի, մենք վկա ենք, մենք ներկա ենք էլ տեսան իր փոխվելը, ինքը ոնց է սկսում լավանալ, սա է փոխվելը ժողովուրդ, սա է ազատագրությունը, դու չես կարող ասել ես բժշկված եմ, բայց հիվանդ ապրես, դու չես կարող ասել ես ազատագրված եմ, բայց բանտի մեջ ապրես, դու չես կարող ասես ես իմ վատ բնավորությունները թողել եմ, բայց ամեն օր քո հետի ապրողը քո վատ չար բնավորությունը տենում է, դա չի կարող այդպես լինել, եթե ես ու դու ազատ ենք, մարդիկ մեզ պետք է ազատ տենան, ոչ թե կապանքի մեջ։ Եթե ես ու դու փոխված ենք, մարդիկ պետք է մեզ տենան փոխվածության մեջ, դեպի լավի մեջ։ Երանի բոլորից համար ասեմ, Երանի բոլորից համար ասեմ, Տեր, երեք ժամը մեկանց հինգից տեսանք, որ ձեր եկեղեցում մարդկանց կյանքերը փոխվավ։ Երեք ժամը մեկանց հինգից տեսան, ոնց է ձեր եկեղեցու մարդիկ սկսան ավելի լավը դառնալ, սկսեցին ազատագրվել, սկսեցին փոխվել, լավագույն քնությունը քո հետի ապրողն է տալու, քո գնահատականը, դու քո լավագույն քնությունը քո հետի ապրողների հետ պիտի տաս, քո հետ շփվողների հետ պիտի տաս, նրանք պիտի ասեն քո կյանքը փոխվել է թե չէ։ Եթե դու բժշկված ես, դու չես կարա հիվանդ ապրես։ Գիտեք, հիմա ինձ ոչ մի տեղ չի ցավում, ես ինձ համարում եմ շատ առողջ մարդ, անկեղծ եմ ասում, ես ինձ ես եմ համարում շատ առողջ մարդ, ոչ մի տեղ չի ցավում, բայց եթե ես հիմա որ ասում բժշկված եմ, բայց հիվանդ ապրեմ ու ասեմ ես բժշկված եմ, ինչ կասես, չես ասի, չէ, դա իրականությանը չեմ պատասխանում, դու ընդամենը դու խոսում ես բժշկության մասին, դու ասում ես, որ դու ազատ ես, բայց դու բանտի մեջ ես ապրում, դու ասում ես, դու խոսում ես բժշկության մասին, բայց դու հիվանդ ես ապրում, գիտեք ինչ կան ուզում ես ասա, Տեր Հիսուսն իմ կյանքը փոխել է, եթե մարդիկ ամեն օր ինձանից ու քեզանից վատ բաներ են տեսնում, ինչ կան ուզում ես կանգնել հրապարակում աղաղակել ու ասա, իմ կյանքը փոխվել է, դու պետք է փոխված կյանք ցույց տաս, ոչ թե ուղղակի ասես, որ փոխվել է։ Ոնց որ նորից եմ ասում, ամփոփում եմ, ոնց որ այս մարդու մոտ, այս մարդու կյանքում երևաց, ծառաները տեսան, իր հետի ապրողները, իր հետի շփվողները տեսան, որ այս մարդը 3 ժամը 7-ից սկսավ դառնալ դեպի լավը, ամեն գցենք դեր այս կանը, 3 ժամը 7-ից այս մարդու կյանքը սկսեց փոխվել, բոլորը տեսան, որ իր մոտ կյանքի փոփոխություն կա, ամեն։ Մի օր հարսանիք էր Գալիլեայի Կանա քաղաքում, Աստվածաշունչը, Հովհաննես երկրորդ գլխում է գրած, Աստվածաշունչն ասում է, եթե Հիսուսի մայրը այնտեղ էր եւ Հիսուսն էր հրավիրված այդ հարսանիքին, եւ Աստվածաշունչն ասում է, նրանց գինին վերջացավ հարսանիքի ժամանակ, գինին վերջացավ, քեզ ուրիշ բան եմ ասելու, մինչեւ հիմա ինչ որ լսել ես դրա վերաբերյալ Աստված քեզ օրհնի, բոլորն էլ լավ եւ ճիշտ, բայց ես այսօր քեզ ուրիշ տեսանկյունից այս պատմության մեջ ընդհանրելը մի հատ բան եմ ասել, գիտեք ինչի վերջացավ գինին, մենք այդ տեքստից հասկանում ենք, որ դա մարդկային ձեռքով սարկած գինի էր, մենք դա հասկանում ենք, գինին ուրախության նշան է Աստվածաշնչում, եթե դուք Աստվածաշնչում հանդիպեք գինի, ինքը ուրախության նշան է եւ ինքը ընդհանրապես աստվածային բան համարվում գինին, ինքը ուրախության նշան է, ամեն, եւ գինին լավ ստանում են, երբ որ խաղը ճմռում են, ուզում ես քեզանից լավ գինի դուրս գա, հասկանում ես, քաղաքականոր, եւ մարդիկ խմեն, ինձ ու քեզ տրորվել ավել, որ լավ գինի տաք, եւ մարդկանց կյանքը փոխվի, մարդկանց կյանքը ուրախանա, հասկանում ես ինձ, հա, ինձ ու քեզ հալածվել ավել, ինձ ու քեզ
Նեղությունների միջով անցնելա պետք, հալածնելա պետք, տրորվելա պետք Քրիստոսի համար։ Գիտեք, քրիստոնեությունը շատ հեշտ կյանք է, միևնույն ժամանակ հալածանքով լի կյանք, դժվարությունով լի կյանք, բայց հաղթական։ Բայց հաղթական, որտեվ առաքյալները անցան դրանով, Քրիստոսն անցավ դրանով, բայց բոլորը վերջում հաղթական են։ Մենք էլ պիտի անցնենք եւ վերջում հաղթական լինենք։ Կախված է քեզանից, թե դու որ տարբերակը կընտրես, որը կընտրես, կուզենաս, կմնաս միջև վերջ թե ոչ։ Հիմա դες քեզ ինչ եմ ասում։ Ինչքան իմ համար անընց լավ է, որ այդ գինին մրցավ։ Անընց լավ է, որ իմ ու քո կյանքում մարդու մարդկային ձեռքի գործը, մարդու աշխատածը վերջանում է։ Այո։ Որ հորված կարասների, քարե կարասների մեջ մարդու սարքածը հատուկ դրա համար մարդու ծրագիրը, հասկանում ես ինչ եմ ասում, որ մարդու ծրագիրը, մարդկային ձեռքի գործը իմ ու քո կյանքում վերջանում է։ Հենց վերջացա, հենց տեսա, քանի դեռ կարասում պահուստ ունես, չես դիմելու Հիսուսին։ Նրանք դիմեցին Հիսուսին այն ժամանակ, երբ որ իրանց մարդկայինը, իրանց ունեցածը վերջացավ։ Եթե խելացի լինեք, կարողոք մարդկայինը շուտ վերջանալ։ Որ աշխարհս այդ չտենա, հույսներս այդ դրա վրա չլինի։ Մեր հասկանում ենք իրար։ Մեր հույսը ունի Քրիստոսը։ Երբ որ մարդկայինը վերջացավ, դիմեցին Տեր Հիսուսին, Հիսուսը միջամտեց։ Եվ տարբերությունը գինու որակի ակնհայտ էր։ Մարդիկ սկսեցին գողալ։ Գիտես, եթե Հիսուսի միջամտությունը քո մեջ լինի, ուշադրի լսիր քեզ հայտնությունը ասում։ Եթե քո մարդկայինը վերջանա, մարմնավորը, ադամականը, մեղքը, դժվարությունը, պրոբլեմը, քո ինվատ տեսակը վերջանա, եթե մեր կյանքը սրբությամբ լինի մարդկանց առաջին, մարդիկ կսկսեն քեզ գովար։ Հասկանում ես, ասեն, «Այ էսի ուրիշ բան»։ Ասեն, «Բաբու դու սենց հավատացյալ ես»։ Բաբուր, այդ ձեր հավատքը այդքան լավ է։ Ինչի՞ է 20 տարվա մեջ մենք մի հատ այդպես լավ բան քեզից չտեսանք։ Շուտ ալեր, էլի դից։ Այո։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Հա, երբ որ մարդկային գործոնը, մարմնավոր խորհուրդը իմ ու քո կյանքի մեջ վերջանում է, Աստծո միջամտությունը գալիս է, եւ դրա այդ միասին գալիս է մարդկանց կյանքերի փոփոխությունը, հարսնքավորների կյանքերի փոփոխությունը, հրապարակում ապրողների մը կանգնողների փոփոխությունը, քո շրջապատի փոփոխությունը, քո ընտանիքի փոփոխությունը գալիս է, եւ մարդիկ սկսում են գովալ ու ասել, «Էս ինչ լավն է, էս որտից էս գինին»։ Սեղանապետն ասեց, «Միչեւ հիմա դու էսի պահել էիր, չէիր բերում, չգիտեի որտեղից»։ Բայց ակնհայտորեն ասին, որ սա ավելի լավն է, քան նախորդը։ Եթե մարդիկ, լսիր, եթե մարդիկ իմ ու քո համար չեն ասում, որ դու հիմա ավելի լավ ես, քան միամիս առաջ, ես ու դու խնդիր ունեմ։ Լսեցիր ինչ եմ ասում։ Եթե մարդիկ քեզ չեն ասում, դու անցած տարի ավելի լավ հավատացյալ էիր, քան հիմա, ես ու դու պրոբլեմ ունենք, մենք չենք աճել։ Բայց գիտես, լիքը մարդիկ կան, ում համար ասում են, որ էսի առաջ ավելի լավ հավատացյալ էր, քան հիմա։ Լրի հակառակ պրոցեսն է տեղի ունեցել։ Այսինքն մարդը փոխանակ աճի հետ է գնացել։ Մի ժամանակ լավ գինի ունեն, իր մեջ կարում են մարդկանց մատակարարել։ Գինին Աստծո խոսքի նկատի ունեմ, երկնային բարեկի նկատի ունեմ, ուրախություն, հոգևոր բաներ կարում են բաժնեցել, բայց այնքան չլծվավ, այնքան շեղավ այդ ճանապարհից, մարդկային բաներ այնքան լծվան մեջը, սկսան մարդիկ իրա կյանքի մեջ ուրիշ բան տնել, ու ասացին, «Էսի 5 տարի առաջ կարգին հավատացյալ էր, ինչ ա եղել»։ «Էսի 10 տարի առաջ կարգին հավատացյալ էր, ինչ ա եղել»։ Հակառակն ա եղել, հասկանում ես ինձ։ Մեն մոտ պետք ա լինի այն, ինչ որ ասել Աստված ուրեր։ Երանի իմ ու քո սարքած գինին շուտ վերջանա։ Երանի իմ ու քո մարդկային սարքածները միանգամից քանդվեն, բոլորը վերջանան եւ գա Հիսուսի միջամտությունը։ Եվ գա Աստծո միջամտությունը ու ասի, «Այ սա ու դու ես, որ խմես, չէ՞ դի»։ Կասես, «Այ քեզի բան, ես միչեւ հիմա մարդկային օրեր ինչեր էի մտածում, ինչեր էի սարքում, Տեր Աստված, դու ինձ ավելի լավը տվիր, քան ես իմ համար կարողանա»։ Դու իմ համար ավելի լավն ես անում, ավելի շատ ես մտածում, քան ես իմ համար կարողանամ։
Պարզապես ասում եմ, դա ամենք ասես։ Ես մեկ խոսք եւ ես կվերջացնեմ ու մենք հաղորդենք։ Եվ անմիջապես Հովանես 5-ի 1-ն էսպես է սկսում։ Ասում է. Սրանից հետո տոներ հրեաների եւ Հիսուսը վեր ելավ Երուսաղեմ։ Այս մարդը բժշկվել էր, հետո Հիսուսը դից նորից տեղաշարժվավ, աղի մարդիկ հավատացին այդ բժշկությունը եւ ասում են դրանից հետո տոներ հրեաների միջակետը դրած ու գրած է եւ Հիսուսը վեր գնաց վեր ելավ Երուսաղեմ։ Մեր մայիս աղբերը Երուսաղեմում եղել է։ Վեր ելավ Երուսաղեմ։ Գիտեք, Երուսաղեմը դա Աստվածաշնչում հոգևոր կենտրոնն է։ Հոգևոր վայրն է։ Ո՞վ է ուզում Հիսուսը գա իր Երուսաղեմը։ Ո՞վ է ուզում, որ Հիսուսը հանկարծ ճանապարից որոշի ու ասի. Ես այսօր գնում եմ Արարատի Աստծո ժողովուրդ եկեղեցու հյուր։ Տանտեր, ես գնում եմ այդտեղ, ես այսօր գնում եմ Արսենես տուն, ես այսօր գնում եմ Քրիստես տուն, Ջեկենս տուն, Զարիկես տուն եւ այլն, բոլորի, որ նստած են։ Գիտեք, ինչի գնաց ինքը, որտեղ տոն էր Երուսաղեմ։ Ամեն։ Կարող ես տոն սարքել քո ներսում այստեղ։ Ամեն։ Եղ նա գա։ Ամեն։ Ուզում ես նա գա։ Ո՞վ ուզում նա գա։ Այստեղ ուժեղ, զորությունով, ոսությունով, կյանքդ փոխի, տունդ փոխի, գործդ փոխի, լավացնի, օրհնի, ամեն ինչ, ձեռքիդ գործերը լինեն օրհնված, ամեն բան այս այս օծերին, կարիճներին, առանց նայելու սենց խոխրճելով էդ աս, առանց հաշվի առնելու, տոնախմբություն սարքի եւ նա կգա։ Դու կարող ես սարքել, տոնախմբություն սարքի, առավոտը նում ես ասատեր, ես այսօր տոն եմ սարքել, սրտի մեջ։ Կապ չունի քո տանաթամ հետի, քո հետ կհասկանա թե չէ։ Կապ չունի նրանք ինչքան քեզ կնկալեն։ Դու ասա, ես իմ սրտի մեջ այսօր տոնախմբություն եմ սարքում եւ այս սպիտակ մազերով մարդը Արսենը ասում է, որ տոնախմբություն անես, ես կգամ։ Ես տոն եմ սարքում իմ մեջտեղ։ Արի, գիտես, տոնախմբությունը, Աստծո պաշտամունքը, Աստուն երկրպագությունը, փոխված կյանքը, ճիշտ Քրիստոնի ապրելը Հիսուսին կբերի ավելի։ Ամեն։ Գիտեք, դա առաջի անգամ չէ, որ նա գնաց Երուսաղեմ։ Բայց նա միշտ կգա։ Նա միշտ կգա քո տոնախմբությանը։ Ուզում ես քո երկրպագությանը նա ներկա լինի։ Ուզում ես քո փառաբանությանը նա ներկա լինի, քո զոհերին նա ներկա լինի, քո կարդալուն, քո աղոթքին, քո ծառայությանը, քո քարոզին նա ներկա լինի։ Ամեն ծառայություն որպես տոնախմբություն ընդունիր։ Ամեն։ Ամեն ծառայություն որպես տոնախմբություն ընդունիր։ Քո տասնյակը, լսում ես։ Այո։ Քո տասնյակի ծառայությունը, որ միգուցե դա ամենափոքրը կարողա լինի քո մտապատկերի մեջ, քո մտքի համար։ Քո տասնյակի ծառայությունը ավելի մեծ տոնա քան քո ամենամոտիկի հարսանիքը։ Այո։ Քո տասնյակի ծառայությունը, այն ծառայությունները, տոնախմբությունները, որ եկեղեցում արվում է, սա քո կյանքի ամենամեծ տոնները պետք է լինեն։ Կիրակնորիայի մասնակցությունը եկեղեցում։ Սա 100 անգամ ավելի մեծ տոն է, քան քո ծնունդը։ Կան քո արծիվը։ Կան, չգիտեմ, հասկանում ես, չէ՞ ինչով ասում։ Սա տոնը, դու պետք է տոն ընկալես իրան։ Ամեն ինչ կախված է նրանից, թե դու հիմա այս ծառայությունը Կիրակնորիայի որպես ինչ ես ընկալել։ Այդքան տենանք ինչ են ասում, թե զարդարվել ես, պատրաստվել ես, ներսով քեզ տրամադրել ես, սիրտդ պատրաստ, ուրախ զվարթ եկել ես տոնախմբության։ Գիտես, հարսանեք հետացողներ առավոտից աշջել ուտում, որովե լավ ուտել։ Ախորժակ եմ պահում։ Մենք այտենց հոգևոր ախորժակ պահելով պիտի կանք ստեղ, որ այդ հումը ստեղ հակեն անում։ Սա տոնախմբությունը, նա չի կարա քո տոնախմբությանը ներկա չլինի, որտև դու այդ իրա ես անում։ Ամեն, հասկանում ես ինձ։ Կանգնիր ոտքի։ Մա ձեռքը բարձրացրու։
Ու ասա տեր։ Ասա, ասա, ես ուզում եմ լսել։ Տեր։ Ժողովուրդ, ես 70-80 հոգի, որ մի հատ թափով ասի տեր, ահագին ձենք էլի, ուրեմն քեսից շատը չեր ասի։ Տեր։ Մի հատ է։ Իմ մարդկայինը ամեն ինչը թող վերջանա։ Որ քո ձեռքը միջամտի։ Որ իմ կյանքը օրհնվի։ Որ բոլորը տենան, որ ես իմ մեջ իշքան լավ բաներ ունեի։ Բայց պարել էի։ Իմ մարդկայինով էի շարժվում։ Հոգևոր գանձերս պահել էի։ Չէի տալիս մարդկանց։ Փոխիր իմ կյանքը։ Փոխիր իմ կյանքը, քանս լացես։ Ես ուզում եմ լացել, լացել։ Փոխիր իմ կյանքը։ Մարդկային գինին հերիքա։ Տամ յոլա է տամ։ Հոգևոր քո միջամտությունը։ Երանի եմ պահը, որ դուք ասես գինի չունեմ։ Երանի եմ պահ, որ դուք ասես իմ մարդկայինը պրծավ, ես ազատագրվեցի, սրանից հետո հոգևոր եմ ապրելու, հոգևոր եմ շփվելու և հոգևոր տաղանդները, պարգևները, գինիները, դա եմ տարում մարդկանց։